Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ինչպես եւ խոստացել էի, այսօր Ստեփանակերտից կփորձեմ հանգամանորեն եւ կարեւոր շեշտադրումներով անդրադառնալ Նիկոլ Փաշինյանի երեկվա եւ այսօրվա խայտառակ հայկական քաղաքական պատմության մեջ նզովքի ենթարկվող ելույթների մի շարք հիմնական մանիպուլյացիաներին, կեղծիքներին եւ կխոսենք նաեւ անելիքի մասին։ Ինչպես գիտեք, հանրապետական կուսակցության պատվիրակությունը 3 ժամանել է Արցախ։ Մենք այստեղ ենք աշխատանքային քաղաքական կոնսուլտացիաների, հանդիպումների, մեր արցախցի քույրերի եւ եղբայրների հետ շփվելու, գոտեպնդելու, միասնական լուծումներ որոնելու համար։ Արցախը միայնակ չէ, Արցախը համայն հայությանն է եւ մեր ներկայությունը Ստեփանակերտում այս օրերի ընթացքում դեռ փոքրիկ, բայց կարծում եմ յուրաքանչյուր հայ համար կարևոր ապացույցն է։ Պատվիրակության մեջ է նաև մեր գործադիր մարմնի երկու անդամներ՝ Էդուարդ Շարմազանովը եւ Արտակ Զաքարյան, որոնք հիմա շարունակում են աշխատել, ինչ ես ձեզ հետ այս ուղիղ եթերի միջոցով կխոսեմ Նիկոլ Փաշինյանի հերթական ստերի մասին։ Եվ այսպես Նիկոլը 3 եւ այսօր փրփուրը բերանին մաղձով եւ թարախով խոսում էր այն ամենի մասին, ինչի վրա խարսխված է Հայաստանի երրորդ հանրապետությունը, հայի ժամանակակից հայի ինքնությունը, մեր արժանապատվությունն ու հավատը։ Խոսում էր արցախյան խնդրի, արցախյան պայքարի, Արցախի մասին, Արցախից հրաժարվելու, Արցախից ձեռքերը լվանալու, Արցախը հանձնելու տրամաբանության մեջ։ Մինչ ես պատրաստվում եմ եթերի, երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի գրասենյակի կողմից շատ կարևոր ու դիտարժան փաստաթղթի մի հատված հրապարակվեց, եթե դեռ չեք ծանոթացել եւ իմ էջում եւ նախագահի գրասենյակի էջում կա փաստաթուղթ, որը որ վերաբերում է 2016 թվականի օգոստոսին, ուզում եմ կրկնել, ապրիլյան պատերազմից հետո հրապարակված, ներկայացված փաստաթուղթ է, որ հրապարակվել է եւ որում սևով սպիտակի վրա մի կես էջի վրա մի 3 անգամ գրված է այն, որ Նիկոլ Փաշինյանը այսօր ստել է։ Մի 3 անգամ ապացուցվում է այն, որ Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ կախվում է թուրքերի համապատասխան տեղերից, իսկ Հայաստանում կախվում է բացառապես փրփուրներից։ Այդ փաստաթուղթը, որ հրապարակվել է նախագահի գրասենյակի կողմից, ապացուցում է, որ նախագահ Սերժ Սարգսյանը բանակցել է եւ Նիկոլը իրենից ժառանգել է բանակցային մի տրամաբանություն, մի փաստաթուղթ, մի մոտեցում, ըստ որի բանակցությունները ամբողջությամբ փաթեթային են։ Փաթեթային լուծում ենթադրում է, նշանակում է, որ կողմերը, եթե համաձայնում են, ապա այդ փաթեթի յուրաքանչյուր էլեմենտ իր ժամանակահատվածում պետք է կատարի, բայց կողմերը համաձայնվում են փաթեթին, եւ այդ հրապարակված փաստաթղթում գրված է, որ ներկայացված լուծումները, քայլերը, էտապները, փուլերը, այսպես կոչված, փոխկապակցված են եւ միասնական մի ամբողջություն են իրենցից ներկայացնում։ Անկամ փաստաթուղթը ամենավերևում գրված է փաթեթային լուծում, փաթեթային մոտեցում։ Էլ չասեմ, որ տեքստում եւս 2 անգամ ռուսերենի իմացության չփայլող Նիկոլ Փաշինյանն անգամ կարող էր այդ փաստաթուղթը, որը նա ունի իր թղթապանակում, կարդալ եւ հասկանալ, որ այն ստերը, որ նա այսօր փորձում էր տարածել, կատարյալ զավեշտ են, կատարյալ անբարոյականություն են։ Հետևաբար Սերժ Սարգսյանը, ծանոթանալով այդ փաստաթղթին, դուք կգաք այդ եզրահանգման վստահեմ ինքնուրույն, բանակցել է եւ թողել է այս Արարածին փաթեթային լուծման տարբերակ, որը որթե գրվել է Մինսկի խմբի համանախագաների կողմից եւ ստացել է մի սուարյուն համապատասխան փաստաթղթերի ձևով։ Սա իրականություն է, անհերքելի փաստ է։ Իդեպ այսօր հրապարակվել է փաստաթղթերից մեկի մի հատվածը, որը չափալախ է Նիկոլին, դուք պատկերացրեք, եթե կենսական անհրաժեշտությունից ելնելով, ինչի մասին Սերժ Սարգսյանը իր վերջին հարցազրույցում ակնարկել է, հրապարակվեն հանկարծ մի շարք այլ փաստաթղթեր ևս։ Այսինքն, նորից կրկնեմ,
փուլային տարբերակը այն էր, երբ որ դու քայլ առ քայլ գնում ես ինչ որ մի ճանապարով, չիմանալով թե հաջորդ քայլը որն է։ Երբ որ առաջի քայլը գցում ես, դու չգիտես երկրորդ քայլը որն է լինելու, երրորդ քայլը որն է լինելու։ Փաթեթային այն է, երբ որ ամբողջ արահետը, ամբողջ ճամփեն, ամբողջ ուղին մատնանշված է, գծագրված է, համաձայնեցված է, եւ այս տեսակետից կենցաղային մակարդակով նորից կրկնեմ, փաթեթը քայլ է, որից հետո դու գիտես թե ինչ քայլեր ես անելու, որոնք համաձայնեցված են, փուլը այն է, որը քայլ է, որից հետո չգիտես որտեղ ես ընկնելու, կղանքի մեջ կներեք արտահայտությանս համար, ճահիճի մեջ, մութ անտառի մեջ, թե չգիտենք որտեղ։ Հետևաբար այն, որ Նիկոլը ստում էր հերթական անգամ, այսօր նախագահ Սարգսյանը ճպցրեց, այսպես ասած, իր ճակատին այդ սուտը։ Հիմա հարց է ցակում, ինչու է Նիկոլը հա կարչել, ով որ լսել է նրա ելույթները երեկ եւ այսօր, կարող է զարմանա, թե խիա Նիկոլը հանկարծ հիշել 97-98 թվականները, ինչու է խոսում փաթեթային փուլային լուծումների մասին, ինչու է այսպես ասած գնացել այդքան հետ, որտեղ է իր կրուտիտը, մուտիտը, որտեղ է Նիկոլի, մուտիտը եւ կրուտիտը հետեւյալն է։ Ինչու է նա գնացել 97-98 թվականների մեջ իր այդ այսօրվա եւ երեկվա էքսկուրսներով, շատ պարզ է, Նիկոլ Փաշինյանը ցանկանում է ձեռք բերել նոր ազդեցիկ դաշնակիցներ, բացատրեմ ինչ ի նկատի ունեմ։ Բոլորս գիտենք, որ Նիկոլը օգտագործում է բոլորին, իր ուսապարկին, ուսապարկերին, իրեն սպասարկելու պատրաստ տարբեր գործիչներին, տարբեր կուսակցություններին եւ այլն, բոլոր նրանք, ովքեր մի կտոր հացի համար պատրաստ են ծախել հայրենիքը, որոնք չունեն արժանապատվություն եւ պատրաստ են Նիկոլի թրքահոտ ոտերը լվալ եւ ջուրը խմել, այս ընթացքում իր կողքը հայտնվել են։ Անուններ չտամ, հատուկ հանձնարարություններով ոտ լվացողներից սկսած, վերջացրած ուրիշ մարդկանցով, որոնք այս ընթացքում ծառայում էին Նիկոլին։ Նրանք փոքր են, ոչինչ են, քաղաքական իմաստով ընդհանրապես այս տեղեկատվական աղմուկի մեջ մի, այսպես ասած, լրացուցիչ աղմուկ առաջացնող գործիքներ են, եւ Նիկոլը կարիք ունի ավելի լուրջ դաշնակիցների։ Ահա այստեղ է թաքնված շան գլուխը, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը, երբ որ խոսում է 97-98 թվականների իշխանապողության մասին, իսկ հիշեցնեմ, որ այդ իշխանապողությունը տեղի է ունեցել Արցախյան օրակարգով, երբ որ առաջին նախագահի եւ Հայաստանի ու Արցախի քաղաքական վերնախավի մտեցումները առաջին նախագահի ներկայացված ծրագրի վերաբերյալ չեն համընկել, առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը տվել էր հրաժարական։ Ահա Նիկոլ Փաշինյանը երեկվա եւ այսօրվա ռևերանսներով համապատասխան տեղեր մտնելու ցանկությամբ Լևոն Տեր-Պետրոսյանին փորձում է Լևոն Տեր-Պետրոսյանին եւ իր թիմին դարձնել իրեն Արցախը հանձնելու գործում, դարձնել իրեն դաշնակից։ Շատ պրիմիտիվ գեղցի շուստրության քայլ է, ուրիշ բան Նիկոլից երբևէ ակնկալել չի կարելի, եւ ես ավելի քան վստահ եմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը իրեն բնորոշ իմաստնությամբ եւ հերատեսությամբ թույլ չի տա, որ իր անունը, իր թիմի անունը շաղախվի Արցախը հանձնելու պատրաստ կեղտոտ գործարքը անող մարդկանց, այսպես ասած, եփած բորշի հետ։ Հետևաբար նորից այս մասը ամփոփենք, որ ինչու է Նիկոլը խոսում 97-ից, 98-ից, ինչու է ասում, որ հիմնականում ոչ թե Արցախի խնդիրն էր Քոչարյանի, Սերսարքսյանի մտքում, այլ իշխանության գալը, որ Սերսարքսյանը մեկա տեսնում է, իբր փուլային տարբերակ է բանակցել, ֆիքսենք։ Սերսարքսյանը այսօր ապացուցեց, որ բանակցել ու ստացել է փաթեթային տարբերակ, իսկ Նիկոլ այդ մուտի տանում է, որպեսզի Լևոնենց քաշի իր կողքը, որովհետև նա ունի դաշնակիցների կարիք, որովհետև տակը, աթոռը ճոճվում է, որովհետև նա ունակ չէ միայնակ քաղաքական դաշտում, քաղաքական օլիմպոսում գոյատևել այլևս եւ կարիք ունի նոր, այսպես ասած, խափված հոգիների։ Ես վստահ եմ, առնվազն հույս ունեմ, այսպես ասեմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը եւ իր թիմը չեն դառնա Նիկոլի այս գեղցի, պրիմիտիվ հնարքի զո, եւ թույլ չեն տա, որպեսզի
այս ռևերանսները Նիկոլական Լևոն Տեր-Պետրոսյանի հասցեին բերեն որոշակի քաղաքական վերադասավորումների, որովհետև պատմության մեջ այն բոլոր այն մարդիկ, Նիկոլից սկսած, վերջացած իր ուսապարկերով ու իրեն սպասարկող այլ շրջանակներով մնալու են որպես դավաճաններ, որպես ազգային խայտառակություն, որպես ազգային աղետ։ Ի դեպ, խոսելով 97-98 թվականների մասին, մի կարևոր բան ձեզ ուզում եմ հաղորդել, ոչ ոք դեռ դրա մասին չի խոսել, հետևյալն է, Նիկոլը 97-98 թվականների իրադարձությունների մեջ խոսում էր բացառապես Սերժ Սարգսյանի ու Ռոբերտ Քոչարյանի մասին, իսկ բոլորս գիտենք, որ Լուսահոգի Սպարապետը Աստված իր հոգուն փրկություն տա այդ ըմբոստության, այդ քաղաքական վերադասավորումների ոչ միայն կիզակետում էր, այլ նաև առաջատար գործիչներից մեկը, ում շնորհիվ, այսպես ասած, եղավ նաև 98 թվականի իշխանապողությունը Հայաստանում, ում շնորհիվ նաև եղավ այդ իշխանապողությունը։ Ահա հարց, ինչու Նիկոլ Փաշինյանը չի տալիս Վազգեն Սարգսյանի Լուսահոգի Սպարապետի անունը։ Չէ՞ որ դա անհերքելի փաստ է, որ 97-98 թվականների իրադարձությունների մեջ Սպարապետը ունեցել է իր կարևոր ներդրումը։ Չի տալիս երևի թե, որպեսզի չզրկվի, այսպես ասած, իրեն այս պահին դաշնակցող Սպարապետի հետ բարեկամական կապեր ունեցող կուսակցության և իր ղեկավարի Արամ Սարգսյանի աջակցությունից։ Թողնում եմ Արամ Սարգսյանի և իր կուսակցության խղճին այն, ինչ որ կատարվում է այսօր Հայաստանում և իրենց տեսակետները։ Հիշում եք, մի քանի շաբաթ առաջ Արամ Սարգսյանը չելենջ էր ուղարկել հանրապետականներին, թե եթե ինքնիշխանության կողմնակից եք, հայտարարեք դա ինքնիշխանության մասին Հայաստանի, մենք դա հայտարարեցինք և առանձին, թեպետ դրա կարիքը չկար, բոլորը գիտեն, և անդիմության հանրահավաքին դա արեց Աննա Մկրտչյանը, հիմա ես եմ հակառակ չելենջ ուղարկում պարոն Սարգսյանին։ Պարոն Արամ Սարգսյան, հայտարարեք ձեր կարծիքը Արցախը հանձնելու այս գործընթացի նոր փուլի, աղաղակող փուլի, անգամ ձեր ճարտասանությունը, ձեր հմտությունները քաղաքական, ձեր ռետորական վարպետությունը չի հերիքելու կներեք բառիս համար կրուտի տանել այս անգամ ևս Նիկոլի արցախասպան, արցախատիած քաղաքականության այս ափաշքյարա աղաղակող փուլը։ Հաջորդ էլեմենտը, որի մասին ուզում եմ խոսել, հետևյալն է, Նիկոլը այսօր խոսում էր, թե ինչու է Սերժը խոսել միայն 97-98 թվականներին հետ շաղկապված փաթեթային և փուլային տարբերակների մասին և չի անդրադարձել Նիկոլի այլ զառանցանքներին։ Շատ պարզ պատճառով, երեկ նախագահ Սերժ Սարգսյանի գրասենյակը նախագահի անունից տարածած հաղորդագրության մեջ անդրադարձել էր բացառապես փուլայինի և փաթեթայինի տարբերությունը, մի պարզ պատճառով, որովհետև Նիկոլի մոտիկների զինանոցում սա նոր էլեմենտ էր։ Նա երեք լիքը բաներ կրկնեց, որ նախկինում էլ է խոսել, և որոնց մենք և նախագահ Սարգսյանը և իր թիմը և փորձագետները շատ հանգամանորեն դիլիմ հերձել ու դրել են Նիկոլի դեմը իր ստերը։ Նիկոլը երեկ թազա սուտ ասեց և նախագահ Սարգսյան այդ նոր թազա սատին պատասխան տվեց։ Մնացած ամեն ինչի մասին նախագահի շուրթերով խոսելու անհրաժեշտություն չկա, որովհետև ինքը և իր թիմը վաղուց այդ կեղծիքները հերձել են։ Իսկ եթե Նիկոլն ուզում է Արցախը հանձնելու այս նոր փուլը, այս նոր էտապը քողարկել Սերժ Սարգսյանի հետ հանրային բանավեճով, ապա ասեմ, որ Նիկոլի ոչ գիտելիքներն են հերիքելու, անգամ իմ հետ բանավիճելու, ինչի մասին վկայում է այն փաստը, որ 3 թե 4 անգամ հրապարակավ ասել եմ, արի վիճենք, չեմ ծեծելու, չեմ հայոյելու, պարզապես բովանդակային, արի դու քոնն ասա, ես հիմա ապացուցեմ, նա անգամ ինձանից է խուսափում, ուր մնաց Սերժ Սարգսյանի հետ կարողաներ ոտքցել հանրային տիրույթում բանավեճի, հետևաբար մենք չենք օգնելու քեզ, Նիկոլ, որպեսզի դու Սերժի հետ շուխուր անես բանավեճով ու տակից սղսնես Արցախը հանձնելու քո օրակարգը, դա քո մոտ չի ստացվելու, հատկապես որ դու մանիպուլյացիաների մեծ վարպետ ես, միայն այն դեպքում, երբ որ բերնիտ եկացող չկա, քեզ համարժեք պատասխան տվող չկա, ու դու սկի իմ հետ չես կարողանում բանավիճել, ուր մնաց Սերժի հետ մտնես ինչ որ հերակա բանավեճի մեջ։ Այս մասն էլ կարծում եմ ֆիքսեցինք։ Հաջորդ կարևոր դրվագը իր խոսքի, ստի
կեղծիկի հաջորդ դրվագնա էր, որ նա ասում էր, որ Ադրբեջանը անգամ դրան չէր համաձայնվում, այսինքն այն փոխզիջումային տարբերակին, որին համաձայնություն տվել էր Սերժ Սարգսյանը, այն է Արցախի կարգավիճակի, Արցախի ժողովրդի իրավական պարտադիր ուժ ունեցող եւ առանց սահմանափակումների հանրաքվեի դիմաց որոշակի ժամանակացույցով որոշ շրջանների վերադարձը Ադրբեջանին, Ադրբեջանը չէր ընդունում, ուզում եմ իր նման տգեց սուտասանին հիշեցնել, որ նման կոնֆլիկտները աշխարհի պատմության մեջ գոյություն ունի մի դեպք, բացառությամբ երևի թե այդպես Չեխիայի եւ Սլովակիայի բաժանումը, որը բացարձակ այստեղ էլ նույնպես բան չի, ռելևանտ օրինակ չի, համադրելի օրինակ չի, աշխարհում գոյություն ունի մի դեպք, երբ որ նախկին պետության մի մասը ուզենա առանձնանալ, ուզենա առանձին ապրել, ու պետության մետրոպոլիան, այսպես ասած կենտրոնը, համաձայնի, որ իր մի հատվածը հեռանա Իրանից։ Օրինակ, Կոսովոյի դեպքը հիշում եք, ժողովուրդ ջան, Կոսովոն ո՞նց եղավ։ Սերբիան միչև հիմա չի համաձայնվել, որ Կոսովոն անկախ պետություն է, միչև հիմա, թեպետ ռմբակոծել են, ՆԱՏՕ-ի ուժերը ուղարկել են, ամերիկյան ու եվրոպական աջակցությունը կա, Սերբիան կտում են, այսպես ասած, փողերով, եվրոմիության անդամակցության հեռանկարով, բայց սերբերը մեկը չեն համաձայնել։ Ի դեպ, ընդունեք, որ սերբերը իրենց բոլոր խնդիրներով հանդերձ այս պահին ավելի թասիբով ժողովուրդ են, որտեղ ունեն ղեկավարություններ, որոնք չեն համաձայնվում Կոսովոյից հրաժարվել, քան մենք հայերս, դաժան բան եմ ասում, բայց ճիշտ բան եմ ասում, դառը ճշմարտություն է սա։ Նորից կրկնեմ, որ աշխարհում չկա վերջին ժամանակահատվածում տասնամյակներում մի դեպք, երբ որ պետությունը նախկին համաձայնվի, որ իր մասը Իրանից անջատվի։ Դա միշտ արվել է միջազգային հանրության պարտադրությամբ, միջազգային հանրության միջնորդությամբ, միջազգային հանրության գործընթացներով։ Ամենաթարմ օրինակը ձեզ ասացի, հենց Կոսովոն։ Հետևաբար մենք մեր օրոք, Սերժի օրոք, այսպես ասած, այդ այլևս երանելի դարձած օրոք։ Այնպես է սարել Նիկոլ, որ անգամ Սերժին մերժողները այսօր եւ շաբաթներ առաջ եւ օրեր առաջ գալիս են Սերժի հետ նկարվելու համար։ Անգամ այդ ժամանակահատվածում մենք չենք բանակցել Ադրբեջանի հետ, մենք իրականում բանակցել ենք միջազգային հանրության հետ, իսկ միջազգային հանրությունը մշտապես եղել է Հայաստանի տեսակետներին, մշտապես աջակցել է Հայաստանի տեսակետներին, մշտապես խոսել է այն մասին թաքնված կամ բացահայտ, որ Ադրբեջանն է դեստրուկտիվ կողմը, եւ Սերժ Սարգսյանի այն քո սիրած ելույթը, որ դու պարբերաբար քաղաքական էրոտիկայի ժանրում հիշում, ցիտում եւ վերարտադրում ես, 18 թվականի ապրիլի 17-ի ելույթի մասին է խոսքը, այդ ելույթում նախագահ Սարգսյանը ասում է, այո, Ադրբեջանը տուպիկ է տարել բանակցությունները ու միջազգային հանրությունը Հայաստանի կողքին է։ Դու մեջբերում ես այն հատվածները այդ ելույթից, որոնք քեզ իբր թե ձեռ են տալիս, բայց Սերժի հետ մի համեմատվի, այդ համեմատությունը քեզ ընդհանրապես ձեռ չի տալիս այս ելույթն էլ մասնավորապես։ Նորից կրկնեմ, որ մենք բանակցել ենք բացառապես միջազգային հանրության հետ, մենք միջազգային հանրության շնորհիվ ստացել ենք սատարում, լուծումներ, կարմիր գծեր, որոնցից ամենակարևորը հենց Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչումներ։ 2020 թվականին, Նիկոլ, հիշեցնեմ քեզ, թողի մեր հայրենակիցները, եթե հավես ունենան Poisk տան Google-ում, դու կապանում հայտարարեցիր ինքնագոհ, վերցրեցիր քո կոմից արտահոսած մի թուղթ, դու ես տվել թուղթը դրանց, ինչ որ մի ԶԼՄ-ի ու սկսեցիր կարդալ, ահա Սերժ Սարգսյանի թողած ժառանգությունը, այդ ժառանգությունը, փայլուն ժառանգությունը դու մսխեցիր, հիշի քո այդ ելույթը, ժողովուրդ ջան, ով մտածում է, որ Նիկոլը կարախապի, չի կարախապի, որովհետև այդ ելույթում անգամ, որ ինքը տենց վատով փորձում էր մատուցել, Սերժ Սարգսյանի թողած ժառանգության մեջ կար միջանկյալ կարգավիճակ, բացեք նայեք Նիկոլի պիղծ շուրթերից դա գալիս է այդ նախադասությունը, եւ վերջնական կարգավիճակի համար հանրաքվ է, բացեք ու նայեք Նիկոլ, այդ քո բոլոր ելույթները առկարգ հավանակցային ժառանգությունը հերթով ճպցվելու են քո ճակատին, եւ միջև իշխանապողություն, որը անխուսափելի է Հայաստանում, եւ իշխանապողությունից հետո դատարանում այլևս։ Ուրեմն հասկացանք, որ Ադրբեջանը չէր համաձայնում, ջանդամիս համաձայներ, միջազգային հանրությունը իդեմս Ռուսաստանի, ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի մեր կողքին էր, համաձայներ, եւ այդ տարբերակը միջազգային սեղանին դրված էր, ինչի ապացույցներ եք ելի ուզում, խնդրեմ,
Ռուսաստանի համանախագահ Պոպովի հայտարարությունը անմիջապես պատերազմից հետո. Ռուսները քիչ են ձեզ, խնդրեմ, էլի ապացույց ամերիկյան նախկին համանախագահ Ուորլիկի օրերս տված հարցազրույցը, որտեղ կարմիր թելով սենց գնում է, որ բանակցային փաթեթի մեջ մշտապես եղել է Արցախի կարգավիճակի եւ ինքնորոշման իրավունքի հարցը, ես էլ ձեզ փեշքեշ այսպես ասած, այսինքն դու պլստալու տեղ չունես, Նիկոլ, բոլորը շատ լավ գիտեն, ով էլ չգիտի հիմա ասենց կամաց համբերատար բացատրելով, ես իմ ընկերները հասցնելու ենք մարդկանց ուղեղներ, սրտեր, որ դու սուտասան ես, խափում ես, ֆրցնում ես ոտի վրա, որովհետև դու տգետ ես եւ անբարոյական, իսկ ես թվում է, որ հայ ազգը կազմված է քո նմաններից, չէ, դու հայ ազգի են մարգինալ հատվածի մեջ ես։ Հաջորդ ինչի մասին ուզում եմ խոսել, հետևյալն է։ Տեսեք, ժողովուրդ ջան, նա ելույթում ասում է, որ դե մեկը սենց է լինելու, բայց դե առանց զոհերի, իհարկե ցինիկ էր, իհարկե շատ կեղտոտ բաներն է ասում, նա ասում է, դե մեկը, եթե համաձայնվեի հողերը հանձնելու, սենց էր լինելու, բայց դե զոհեր չենք ունենալու։ Նախ եւ առաջ ամեն մի զոհ, ամեն մի լույս, ամեն մի ճրակ, որ մարեց, կներեք, որ մարեց հայոց աշխարհին, քո խղճի վրա է, Նիկոլ, քո խղճի վրա են այն գերեզմանները, որոնց ես այցելում եմ, եւ այստեղ Ստեփանակերտի Բրացկի մագիլայում, Բրացկիում, այսպես ասած, եւ Եռաբլուրում, այդ բոլոր տղերը քո խղճի վրա են, բայց նաեւ պետք է ասել, որ նա այստեղ էլ է, բացի ցինիկ անմարդկային լինելու զատ, նաև ստում է նաև այստեղ, որովհետև Սերժ Սարգսյանի բանակցած փաթեթը, եթե Նիկոլ Փաշինյանը չմտածեր կամ չծառայեր այլոց, ասելով, որ սկսում եմ նոր կետից, կտար Հայաստանին հետևյալը. Եթե գնում ենք, հանձնում ենք հին շրջան Արցախի միջանկյալ կարգավիճակ, որը հաստատել է Ռուսաստանի արտգործնախարարության կողմից պաշտոնապես եւ մյուս համանախագաների կողմից, Ղարաբաղը ստանում էր միջանկյալ կարգավիճակ, այդ թվում ՀՀԿ-ի աշխատանքներին մասնակցելու, սեփական իշխանության թևերը միջազգայինորեն լեգիտիմացնելու միջոցով եւ այլն, պահելով Քելբաջարն ու Լաչինը, դու ամեմատում ես այսօրվա աղետի հետ, երբ որ Ղարաբաղը կտրտված է մի հատ ուղիղ դուրս գծով մանչունի, այլևս դրանից զատ, եթե Ադրբեջանը հետո հրաժարվեր հանրաքվեից, որովհետև հանրաքվեն այդ փաթեթի պարտադիր մասեր դառնում, եթե հանկարծ Ադրբեջանը ոնց որ այսօր Վովա Օղլին դայլայլում էր ազգային ժողովում, որ պետք է հրաժարվեր, Ադրբեջանն ասում էր 50 տարի հանրաքվե չեմ անել, ջանդամիսան էր, որովհետև հանրաքվե չեր անելու, 5 շրջանը տալու ենք, բայց դրա դիմաց ստանալու ենք միջանկյալ կարգավիճակ, դրա դիմաց պահելու ենք Քելբաջարն ու Լաչինը, ու ոչ պակաս կարևոր, դրա դիմաց միջազգային սաղ աշխարհի տերերը տեսնելու են, որ մենք ճիշտ ենք, մենք չենք խափում, մենք ստորագրել ենք ու մենք անում ենք, խափող Ադրբեջանն է, ու աշխարհի բոլոր տերերը քո տերերին էին, այսօրվա տերերին, թուրք-ադրբեջանական տերերին էին տաշելու, այսպես ասած, աշխարհաքաղաքական իմաստով, որպիսի այդ լուծումները տեղի ունենան կամ տեղի չունենան, քո տերը Ալիևը ասում էր, որ իր հարցազրույցները բացի նաև 2020 թվականի դեկտեմբեր, 2021 թվականի հունվար-փետրվար ասում էր, հայերը մեզ ուզում էին ֆորցնել, Քելբաջարն ու Լաչինը մշտապես մնալու էր հայկական, եթե ես համաձայնեմ, ինքը չհամաձայնելու իր տարբերակ չուներ, ինքը մնալու էր իր թակարդի մեջ, Ալիևը, որտեղ միջազգային հանրությունը նրան ճնշելու էր այս օրվան, սա նույնպես շատ կարևոր դիտարկում է։ Նա խոսում է Շուշիի մասին, նա ասում է, որ պատերազմը Շուշիի մասին էր, իհարկե Ադրբեջանը շատ կերազեր, որ Երևանն էլ պատերազմով վերցնեն, էլ չասեմ այս չքնաղ քաղաքը Ստեփանակերտը, որ հիմա իր եկեղեցին իմ թիկունքում է այսօր եւ ուժ է տալիս եւ այսօր եւ վաղը եւ երեք եւ վստահ եմ դեռ շատ երկար օրեր, այս թեզը նույնպես կեղծիկ է, փուչիկ է, սուտ է, որտեղ իհարկե թուրքը ամեն ինչ կուզեր, թուրքը անգամ Նիկոլի այսօրվա դաչան կուզել Իրանով անելու, ինչ է նշանակում պատերազմը Շուշիի մասին էր, պատերազմը Երևանի մասին է, այսօրվա պրոցեսն է Երևանի մասին է, բայց Շուշին երբեք, ժողովուրդ ջան, երբեք, նորից եմ կրկնում, չեմ զլանալու, չեմ հոգնելու, երբեք չի եղել բանակցությունների փաթեթի մաս, երբեք,
չեք հավատում նաեւ համանախագահ երկրների ղեկավարների հարցազրույցները, օրինակ Վլադիմիր Պուտինը, ով ասում էր, որ հոկտեմբերի 20-ին կարող էր հրադադար լինել, բայց Նիկոլը հրաժարվել էր ու ասում է, որ այդ ժամանակ Շուշի ընդհանրապես չի եղել օրակարգում։ Ավելին ասեմ ձեզ, անգամ Նիկոլին ծառայած, արտգործնախարարի պաշտոնում ծառայած մի տենց որդուկ ունեինք, որը հետո տենց հրաժարական տվեց, Զորաբ Մնացականյանը։ Զորաբ Մնացականյանը, հիշեցնեմ ձեզ, հրաժարական տվեց հենց այս Շուշի բազարի շուրջ, երբ որ Նիկոլը առաջին անգամ պատերազմից հետո փորձեց Շուշիի թեման շահարկել, Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը Նիկոլին հպատակ, Նիկոլի բացվածներում քնող, լորձի մեջ թաթախված արտգործնախարարի կողմից գնաց հայտարարություն, որ ոչ, Շուշին չի եղել երբեք բանակցությունների մաս, ու դրանից հետո անգամ Զորաբ Մնացականի նման ստարկամիտ Նիկոլա հպատակ մարդը հրաժարական տվեց։ Էս էլ ձեզ նոր ապացույց, որ դա սուտ է։ Շուշին չի եղել բանակցությունների մաս, թուրքը կուզենար Շուշին վերցնել, իհարկե, խի օգնեցիր Նիկոլ, որ թուրքը Շուշին վերցնի։ Շուշի անկումը առանձին առեղծված է, առեղծված, որի էջերի մասին, որի տարբեր էջերի ու փուլերի մասին ողբերգական պատմություններ կան, ողբերգական։ Ես այդ Շուշիի ճանապարհին զոհված տղերքի ծնողների հետ եմ շփվում, այն սարսափելի նկարը, որ մեր տղերքը շարքով մահացած պառկած են այդ ճանապարհին։ Դու շփվում ես առանց ախրանայի, ուղիղ, եւ չեմ ուզում հիմա այս թեման խորանալ, որովհետև եւ հուզվում եմ, եւ կարծում եմ դեռ դրա ժամանակը կգա։ Մի խոսքով, Շուշին երբեք չի եղել բանակցային փաթեթի մաս, թուրքը կուզեր Շուշին, իհարկե թուրքը նաեւ քեզ կուզեր, կամ ով գիտի արդեն ուզել է, ի՞նչ է դա նշանակում։ Թուրքը ամեն ինչ էլ ուզում է, Երևանն էլ է ուզում մինչև հիմա, դա չափանիշ է, ոչ, Շուշին եղել է բանակցային փաթեթի մաս, ոչ, անգամ պատերազմի ժամանակ, ոչ, չի եղել, տես Պուտինին, տես քո Զորաբ Մնացականյանին։ Հաջորդը, Նիկոլը մեզ վախեցնում է, ինչով է սեր կորա, երեկ էսօր ասում է, միջազգային հանրությունը, ժողովուրդ ջան, միջազգային հանրությունը, ասում է, երաշխիքներ չի տալիս, որ կարա կանխի պատերազմը կամ Ադրբեջանին զսպի։ Ամենակարևոր հարցը որն է այստեղ, ժողովուրդ ջան, հետևյալն է, այդ ո՞ր միջազգային հանրությունն է, այդ խի ուղիղ տեքստով չի ասում, միջազգային հանրությունը իրար բերան ջարդով գերուժերից է այսօր բաղկացած, այդ ո՞ր միջազգային հանրությունն է, այդ ո՞ր միջազգային դերակատարն է, որ Նիկոլ քեզ ասելա, որ գնա հանձնվի, որովհետև ես քեզ տեր չեմ կանգնելու։ Ինչքանով ես ջոկում եմ, իսկ ես ոչ չեմ հասկանում քաղաքականությունից, Նիկոլ, այդ ոնց որ թե ռուսները չեն, որովհետև ես երկու օրա դու նաև ռուսներին ես կպնում, Ռուսաստանի Դաշնությանն ես կպնում, այդ առանձին խոսակցության թեմայա, այդով քեզ ասել, այդով է քեզ ասել, որ գարանտիաներ չի տալու գնա հանձնվի, ես ինչ պրոցես ես դու տանում, Արցախը հանձնում ես հայերի իղձերը ազգային, ոտնահարում ես, զրոյացնում ես, քոտիկ նոչ ասած հանուն ոչինչի է սարկում ես այս կան զոհաբերությունները մեր, ում պատվերով, ում դուդուկի տակ ես դու։ Այդ փարուխի դեպքերը, որ այսօր հիշացնում էիր, որ Արցախը տենց կտոր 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 հանձնվելու է, այդ ռուսական մանդատի տակ ես եմ ստորագրել, թե դու խաղաղապահ ուժերի նոյեմբերի 9-ին, բայց երկու տարվա մեջ ինչ եղավ, նոլ դու Փաշինյան, շտո սլուչիլ ես Փաշինյան, ինչ եղավ ես երկու տարվա մեջ, որ դու այսօր եվերեք Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ առաքելության դեմ հայտարարություններ ես անում, արի մի հատ Արցախ էլի, կարաս գաս, իսկ դու դերվիշի շորերով չես կարա գաս գիշերը Արցախ ընկանը, դու բլոճի տեսքով չես կարա գաս Արցախ այս ծաղիկների վրա փողոցի բզզաս, մի հատ հասկանաս ինչեր են խոսում քո մասին, ինչ են մտածում քո մասին, դու բզզես, ճանչ չես կարա սողոսկես Արցախ, հասկանում ես, հիմա դու խոսում ես խաղաղապահ առաքելության դեմ, ռուսական Ռուսաստանի Դաշնության դեմ, ինչ աշխարհակ քաղաքական խաղերի մեջ ես, ինձ ճիշտ հասկացեք, ժողովուրդ ջան, ես Հայաստանի շահն եմ պահում, Արցախի շահն եմ պահում ու հայերի շահն եմ պահում, ուրիշ ոչ մի շահ չունեմ, բայց մեզ ներքաշում է ջան Նիկոլը աշխարհակ քաղաքական առևտրի մեջ, այդով այդ միջազգային հանրությունը, Նիկոլ, որ քեզ ասել է, որ գնա ադրբեջանցիկի տակը պարկի, որովհետև եթե քո կամքին հակառակ քեզ սկսեցին քո նկատմամբ ոտնձգություններ անել, մենք տեր չենք, ովքեր են այդ կենտրոնները։ Եվ երկրորդը, ազիս, ինչպես կասեր քո քեզ ծառայող հատուկ հանձնարարություններով դեսպանը,
միջազգային հանրությունը, որ ձերքերը մեզանից լվացել է աստքես, բա դու չես ճոգում, որ դա քո պատճառով է։ Եթե դու ճիշտ ես, եթե բոլորն են լվացել, դա քո պատճառով է, չէ՞։ Դա Հայաստանի արտաքին քաղաքականության դեֆոլտն է, դա Հայաստանի արտաքին քաղաքականության սնանկությունն է, որ դու այսօր մեզ ասում ես, որ մեզ աշխարհում ոչ մեկ չի պաշտպանում։ Ու ժողովուրդ ջան, տեսեք, որտեղ է մեզ եւս մեկ անգամ ֆրցնում, նայեք։ Ֆրցնում է հետեւյալ տեղ, ասում է, դե մենք պետք է Ադրբեջանի հետ բարի շենք, միջազգայինները նայեն, իրենց աչքերում մենք լեգիտիմ լինենք, որ ասեն Հայաստան, դու ճիշտ ես, դու այ ապեր։ Եթե միջազգայինները դեր չեն կարող Ադրբեջանին սանձելու ուղղությամբ, դեր չեն կարողանալու ստանձնել ըստ քեզ, բա միջազգայինները ո՞նց են զբաղվելու մեր այս քո ասած խաղաղության դարաշրջանի կառուցման երաշխավորությամբ։ Դե ասա Ադրբեջանը ինչ ուզի կանի, այլ միջազգայինների մասին խի ես խոսում։ Մենք դրսի աչքերում ճիշտ պետք է նոր լինենք, թե մենք ճիշտ չենք դրսի աչքերում։ Այդ դու չէիր ասում, որ Հայաստանը, նախադեպ ժողովրդավարությունը այցեքարտ գնում է, այս երեկել է էշություններ խոսել այդ թեմայով, բարձրագույն լիգայի մեջ ենք ես, ում տանձին է քո բարձրագույն լիգան, թե պետք է դա ասում ժողովուրդ։ Եթե դա չի ապահովում իմ ժողովրդի, իմ երկրի, իմ երկու հայկական պետականությունների անվտանգությունը, ում է պետք նման, անգամ եթե դա գոյություն ունենար, ժողովրդավարությունը, որը չի ապահովում իմ ժողովրդի ապրելու իրավունքը, այդ ժողովրդավարությունը ասես կոլոլի քո մատնանշած ու համապատասխան կիրառումն արա, որովհետև քո արտաքին քաղաքականության ֆիասկան ու դեֆոլտը դու քո բերնով խոստովանեցիր, երեք եւ խոստովանում ես շարունակաբար, դու ես պրավալ տվել Հայաստանի արտաքին քաղաքականությունը։ Հաջորդը, հիշեցնում եմ ձեզ, ժողովուրդ ջան, անգամ նոյեմբերի 9-ից հետո, այդ խայտառակ համաձայնագրից երկկողմ հայտարարությունից հետո միջազգային վարումա կադրը, չգիտեմ, կներեք, արևա Ստեփանակերտում, արևոտա Ստեփանակերտում, ջերմա Ստեփանակերտում, կենսունակա։ Եվ այսպես, անգամ նոյեմբերի 9-ից հետո, ժողովուրդ ջան, ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ոնց որ ինձ գրում են, լավ չի երևում, լավ, ոչինչ, հիմա կավարտենք։ Անգամ նոյեմբերի 9-ից հետո, ժողովուրդ ջան, մենք ունեցանք միջազգային հանրությունից առնվազն 3 տեղից լրջագույն մեսիջ, որ Արցախի հարցը պատերազմով լուծված չէ։ Հիշեցնեմ, մեսիջ համար առաջին Ռուսաստանի Դաշնության նախագահի արձազրույցները, որը չէր շղթում Արցախի կարգավիճակի խնդիրը, որը չի շղթում, որ Արցախի հարցը լուծված չէ, բայց ասում էր, որ դա հետոյի հարցը։ Հետոյի հարցը, հիշեք այս նախադասությունը։ Ընդունում էր, որ խնդիրը լուծված չէ, բայց ասում էր հետոյի հարցը։ Հիմա պետք է հանդարտեցնենք վիճակը։ Հիշեք էս իմ մեջբերումը, դրան կանդրադառնամ քիչ հետո։ Երկրորդը, Եվրոպական միության պաշտոնական տեսակետը հրապարակված է 2020 թվականի նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին իրենց պաշտոնական, հենց այդպես էլ կոչվում է, official position of European Union, ասումա, որ Արցախի հարցը լուծված չէ, ասումա, որ կարգավիճակի խնդիր կա, ասումա Եվրոպական միությունը, որ հիմնարար սկզբունքների խնդիր կա։ Երրորդը, Ֆրանսիայի խորհրդարանը պատերազմից հետո, սենատը ճանաչեց Արցախի անկախությունը, այսինքն դիմեց իր կառավարությանը Արցախի անկախությունը ճանաչելու համար։ Այդ որ միջազգային հանրությունն է դեմ Արցախի կարգավիճակի խնդրին, հատ կարամ հասկանամ, ում վրա է հասրել ծախել մեր ազգային օրակարգը, կամ ում աունից է փորձում ես ֆրցնել։ Ամերիկացին Ուորլիկը ասում է, որ հուսով է, որ այդ հարցը դեռևս կա։ Եվրոպացիները ասում են, որ ասել են 2020-ի նոյեմբերի 9-ից հետո, որ այդ հարցը կա։ Ռուսաստանն ասում է, որ կա։ Ֆրանսիան ասում է, որ կա։ Ում անունից ես, դու ու այլ մոլորակայիններն են այդ միջազգային հանրությունը։ Ում վրա ես ծախել ես խնդիրը, ում վրա ես տանում ես հարցը։ Ում ատմասկայով կամ ում հետ առանձին աշխարհակահաղական առևտրի ես հանել Արցախը եւ Հայաստանը։ Վերադառնանք Ռուսաստանի նախագահի հայտարարությանը, ժողովուրդ ջան։ Այսինքն հասկացանք, չէ՞, որ Նիկոլ Փաշինյանը ասում է, արագացնում է պրոցեսները,
խաղաղության այսպես կոչված համաձայնագրի դարաշրջանի անվան տակ, պատերազմից հետո ընդամենը երկու տարի էլ սկի չի անցել, երկու տարի չի անցել, հարց, Խիա Նիկոլ Փաշինյանը հիմա ֆորսաժանում այս գործընթացը։ Մի հատ մտածեք խնդրեմ։ Ռուսական խաղաղապահները դեռ մանդատ ունեն։ Ոչ ոք տեսանելիորեն չեր ստիպում։ Ամենայն դեպս արդեն ասացի, որ ռուսական կողմից այլ կողմերից այդպիսի ստիպողականություն չկար։ Ում վրա է ծախում դու այս թեման։ Ես կարող եմ մտածել, որ դա թուրք-ադրբեջանական եւ նրանց հետ շահ կապված կոնկրետ աշխարհակաղակական կենտրոններից եկած թեմա է, որ դու ֆորսաժ ես անում այս թեման։ Չէ՞ որ բոլորն ասում են, հələ վախտը չի կարգավիճակի։ Ո՞ւր ես դու տանում ես հարցը։ Դու ասում ես Արցախի ինչ ասեք ես ինչ որ բան, ինչ որ դիվանագետ, որ ասելա պետք է մի քիչ չեսնեք սпасումները, հա։ Դու այումուտ, ինչպես կասեին, բարաբախտիկ։ Դու քո անձնական ամբիցիաները չես ցանկացելի չեսնել։ Դու անգամ նոյեմբերի 9-ից հետո վարչապետի պաշտոնից հրաժարական չես տվել։ Դու քո անձնական ամբիցիան չես իջեցրել։ Դու անգամ լկտիություն ես ունեցել Քարոզ Արշավինի ընտրություններին մասնակցելու, հանդգնություն ես ունեցել խափելու մեր ժողովրդին։ Ու այսքանից հետո դու ասում ես՝ դու այդ տուզիկ մենակով քո ամբիցիան չես նսեմացրել, անգամ այսօր հրաժարական չես ուզում տաս, անգամ նոյեմբերի 9-ից հետո չես տվել, անգամ հունիսի 20-ի ընտրություններին ես մասնակցել, դու մենակով պնդելով քո ամբիցիան չես իջացրել, ուզում ես մի ամբողջ ժողովուրդ, մի ամբողջ հայ ժողովուրդ եւ իր արցախահայության հատվածը իր ամբիցիան իջացնի այսօր, ինչա դու դա խոստացել ես, կը դու միայնակ եզակի անձնավորություն քո ամբիցիաների պատճառով մեզ մցրեցիր պատերազմ, հետ պատերազմյան խայտառակության ու այսօրվա աշխարհակաղակական առևտրի մեջ։ Չես իջեցնում քո ամբիցիա։ Դու Լևոնի մասին էինք խոսում, դու Լևոնի եղունգը չարժես, որտեղ Լևոնը պետության ու Արցախի խաթր հրաժարական տվեց։ Դու Լևոնի եղունգը չարժես։ Չկա, չէ՞ մարդ, որ ինձ մեղադրում է Լևոն Տեր-Պետրոսյանի ֆանատը լինելու մեջ։ Նիկոլ, դու Լևոնի եղունգը չարժես։ Հասկացանք, որ ասում եմ, պետք է մի քիչ իջացնել ձեր սпасելի։ Դու քոնը իջացրա, մի հատ կզի հլը։ Հայ ժողովրդի արչև կզի, դրսում մի կզի։ Հայ ժողովրդը քեզ կզսնելու է այնուհանդերձ։ Եթե դու քո ամբիցիան անձնական վարչապետ լինելու, քո սապարկերը բիզնեսներ դնելու, միլիոնատերեր դառնալու, кайֆավատով ֆրֆռալու, բնակարաններ գնելու, տենդերներ շահելու մոլուցք ունեն, դրա համար իմ ժողովուրդը չպտի վճարի։ Հասկացար։ Էլի շատ բան կասելու, սիրելի ժողովուրդ, շատ երկար է նախոսել, երևի ամենա վերջին հարցը, որ ուզում եմ ասել, հետևյալն է, հիմա ինձ գուցե մեղադրեն ընդդիմադիր Հայաստան ունեցող մարդիկ, ասեն Աշոտյան ջան, հերիքա խոսան գործողությունների վախտան, գործողությունների վախտը գալու է, գործողությունների վախտը շատ մոտ է ու այդ պահանջը կա, ես ձեզ հետ ամբողջությամբ համաձայնեմ, խի եմ խոսում շատ պարզ պատճառով, առաջինը, մարդիկ կան, տասնյակ, հարյուր հազարավոր մեր հայրենակիցներ, որոնք մոլորված են ու նիրհի, քնի, դնջո վիճակի մեջ են, այդ մարդկանց պետք է զարթնացնել, այդ մարդկանց տունը պաժառ է անգել, իրանք քնած են դիվանի վրա, մեր Հայաստանում ու Արցախում պաժառ է անգել, իրանք քնած են, եթե մենք իրանք չարթնացնենք, իրանք խեղդվելու են ու այրվելու են այդ պաժառի մեջ, այդ կրակի մեջ, իմ խոսալու իմաստներից մեկը, կարևոր իմաստենը, արթնացնել քնածներին, դիվանի վրա քնած իմ հայրենակիցներին, որոնց կյանքը իմ համար թանկ է, որոնց գոյությունը իմ համար կարևոր է, եւ իրաց ներկայությունը այս համազգային նոր շարժման մեջ շատ-շատ կարևոր է, դրա մասը եմ խոսում, խոսքը չի փոխարինում գործին, խոսքը լրացնում է գործին, գործի ժամանակը գալու է, գործի ժամանակը շատ մոտ է, ես բոլորի անհանգստությունները շատ լավ կիսում եմ, շատ լավ հասկանում եմ, խնդրում եմ ձեզ, պահեք ձեր ներվը, մի հոգեբանական ճնշումների պահանջեք ինձանից, ես ոչ դեպուտատ եմ, ոչ բան եմ, պահեց մեկը, պահանջեք ինձանից, պահանջեք, բայց մի ճնշեք, որովհետև երբ որ հոգեբանական ճնշումների մեջ մտցնեք այլ մարդկանց, որոնք գուցե իմ նման կայուն հոգեբանական յարթային համակարգ չունեն, կարող են անիմաստ բաներ լինեն, հիմա Նիկոլեն սկսել են բզբզել ընդդիմության ներսում ես քարտը խաղարկելով, ես ձեզ խնդրում եմ, եղեք միակամ, շարունակենք բացել մարդկանց աչքերը ու պատրաստենք գործողությունների, Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Կներեք էմոցիոնալության համար, դժվար է խոսել այս թեմաների շուրջ, հանգիստ, երբ որ լսում ես
լեկտիություններ, ցինիկություններ ու լպիշություններ, ու երբ որ գտնվում ես Արցախում, ու այսպես, Ժորժ ջան, մենք պարտավոր ենք, մենք այլ ընտրանք չունենք, իմ ու ձեր սերունդը դրանից վերև ու դրանից ներքև հաստատ ավելի վատը չի, քան 88-ին մեզ ազգային զարթոնք բերած, մեզ երկու հայկական պետականություն նվիրած մարդկանց սերունդը։ Կհանդիպենք Երևանում։